Իդեպ սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թովմասյանին այսօր մեղադրանք է առաջադրվել Հայաստանի քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Այն է պաշտոնեական լիազորությունները չարաշահելը, որն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Իդեպ մեղադրանքը չի վերաբերում Հրաչ Թովմասյանի սահմանադրական դատարանի դատավորի կամ նախագահի կարգավիճակից բխող գործողություններին, այլ վերաբերում է արդարադատության նախարար աշխատած ժամանակաշրջանին և առնչվում է նոտարական գրասենյակների, նոտարների մասնագիտական գործունեությանը խոչընդոտելու և տարածքները սեփականաշնորհելու խնդրին։ Սա կարևոր հանգամանք է սահմանադրական դատարանի նախագահի անձեռնմխելիության համատեքստում, էլի ականատեսնենք լինելու իրավաբանների վեճին, գործառութային և բացարձակ անձեռնմխելիությունների հին ու նոր կարգավորումների վերաբերյալ։ Մի մասը պնդելու է, որ Հրաչ Թովմասյանն այս պարագայում անձեռնմխելիության իրավունք ունի, մյուսը որ չունի։ Հասկանալի է, որ այս ամենը կապ ունի սահմանադրական դատարանի շուրջ վերջին զարգացումների հետ։ Այն բանից հետո, երբ Արա Բաբլոյանի և Արսեն Բաբայանի մեղադրական եզրակացությունը չհաստատվեց և ուղարկվեց լրացուցիչ քննության, մի պահ թվաց, թե սա, այսպես ասած, նահանջ է երկով, և սահմանադրական դատարանի գործը մտնում է հարաբերական անդորի շրջան։ Պարզվեց, սակայն, որ սա անդոր է փոթորկից առաջ։ Նախորդին Հայաստանի նախագահը ստորագրեց սահմանադրական դատարանի դատավորներին վաղաժամ թոշակավորելու օրենքը, արժանանալով ընդդիմադիր հայացքներ ունեցող իրավաբանների կոշտ քննադատությանը, դրան հաջորդեց արդեն Հրաչ Թովմասյանի հարցաքննությունը և մեղադրանքի առաջադրումը։ Ինչ ազդեցություն կունենա Հրաչ Թովմասյանի նախարար աշխատած ժամանակ կատարած ենթադրյալ չարաշահման մեղադրանքը և նրա պայմանականորեն ասած մեկուսացումը սահմանադրական դատարանի շուրջ զարգացումների վրա։ Դատելով սահմանադրական դատարանի դատավորների հրապարակային խոսքից, նրանք պատրաստ չեն վաղաժամ թոշակավորվելու դիմումներ ներկայացնել, իսկ նրանց նկատմամբ ճնշումներ իրականացնելու փորձերը կաշխատեն հենց իշխանությունների դեմ, իսկ Հրաչ Թովմասյանը կդառնա քաղաքական գործոն։ Ընդհանրապես տպավորություն է ստեղծվում, որ սահմանադրական դատարանի թնջուկը լուծելու քաղաքական նպատակադրման հարցում պաշտություն են կրում իշխանության իրավաբանների և քարոշչական թիմերը։ Առաջինը, որ այդպես էլ չկարողացավ իրականացնել խնդրի իրավական փաթեթավորումն ու հունավորումը։ Երկրորդը, որ այդպես էլ չկարողացավ ավելի համոզիչ դարձնել այն թեզը, որ վաղաժամ թոշակավորվելը մարդասիրական միջանցք է արժանապատիվ հեռանալու համար։ Փաստն այն է, որ իշխանության համար խնդիրը լուծելու տեսանալի տարբերակներ այս պահին չեն նշվարվում։ Պահեստային տարբերակը սահմանադրական փոփոխություններն են։ Լավ մնացեք։